Հայ մեծ կոմպոզիտորներից մեկը մեր հաղորդման հերոսի մասին ասել է. Շնորհիվ նրա հետ իմ հանդիպումների, զրույցների, բարեկամական կապերի, քիչ է ասել, թե ես ինձ հայ եմ զգում, ավելին, հպարտանում եմ դրանով. Ինձ ընդունել են թագավորներ, ռեզիդենտներ, ես հանդիպել եմ աշխարհի շատ ղեկավարների հետ, ուր համերգներ եմ տվել, ինձ ողջունել է աշխարհը. Բայց ես հպարտանում եմ, որ հայ եմ և Հայաստանն ունի այսպիսի ղեկավար, բազմակողմանի օժտված մարդ, որը խորապես ու նրբորեն հասկանում է երաժշտությունը. Նա ունի զարմանալի լսողություն. Գիտես, ես իմ ականջներին չէի հավատում, նա իմ խնդրանքով երգում էր ամբողջական հատվածներ իմ բալետներից. Նա համարյա անգիր գիտի իմ բալետները, սիմֆոնիաները, դաշնամուրի, ջութակի և թավջութակի համար գրված համերգները. Նա փայլուն գիտի համաշխարհային և դասական երաժշտությունը, անգիր գիտի բազմաթիվ ստեղծագործություններ. Դա անհավատալի է, նրա հետ հետաքրքիր է զրուցել ցանկացած թեմայի շուրջ. Ես միշտ կարծել եմ, որ մեծ մարդկանց չարժե մոտիկից ճանաչել, նրանց պետք է հեռվից գնահատել, երկրպագել։ Երբ մոտենում ես և տեսանելի է դառնում նրանց մարդկային թուլությունները, ցավ ես զգում, ափսոսում ես, այդպիսի մեծություն և… Բայց նա ուրիշը։ Հազվագյուտ երևույթ, որքան ճանաչում եմ, այնքան ավելի եմ գնահատում, ավելի եմ սիրում, ոչ մի թերություն, ոչ մի թուլություն ես չեմ տեսնում նրա մեջ։ Նա զարմանալի մարդ է։ Նրան լսելիս ես արտասվեցի, դրանք հպարտության արդյունքներ էին։ Սիրելի բարեկամներ, երևի կռահեցիք, որ այդ կոմպոզիտորը հանճարեղ Արամ Խաչատրյանն էր, իսկ այդ մարդը, որն այդպես հուզել և հիացրել է նրան, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, խորհրդային Հայաստանի նշանավոր ղեկավար, տաղանդավոր պետական գործիչ Կարեն Դեմիրճյանն էր, որի պայծառ հիշատակին էլ նվիրված է այսօրվա երգերքոցը նրա սիրած երգերով։ Երբ Կարեն Դեմիրճյանը Ռուբեն Մաթևոսյանի կատարմամբ լսում է այս երգը, մոտենում է նրան և ասում. «Ինձ դուր է գալիս այս երգը, որովհետև բարի Արագիլի մասին է»։ Մի ժամանակ մեր ժողովուրդը կռունկ էր երգում, իսկ այժմ ունի հայրենիք և վերադարձած Արագիլ։ «Բարի Արագիլ» խոսք Աշոտ Գրաշու, երաժշտություն Ալեքսեյ Հեքիմյանի, բեմում Հայաստանի ժողովրդական արտիստ Ռուբեն Մաթևոսյանն է։ Altyazı M.K.
ապրիր բարի հարագի բույն հյուսիր ծարի Շնորհակալություն երկչիս կողմից, որ ժամանակին նկատեցիք եւ ժամանակին գնահատության արժանացրեցիք։ Չգիտեմ ինչ ասեմ, պարզապես հիշում եմ այո այդ պահը, երբ մոտեցաք ինձ ու ասեցիք. Ապրես Ռուբիկ ջան, շատ լավ երգեցիր, բարի արագիլը։ Դու գիտես չէ, որ մեր ժողովրդի երևի ամենամեծ հատվածը աշխարհով մեկ սփռված է եւ պարզապես կրունկից է հայցում, թե ինչ խաբրիկներ կան երկրից, Հայաստանից։ Հիմա դրա հարկը չկա, որովհետեւ դու ես շրջում աշխարհով մեկ եւ ասում, ես ոչ անտուն եմ, ոչ էլ տարագիր, ունեմ հրաշալի երկիր եւ խնդրում ես քո հայրենակցին, որպեսզի քո տան կողքին ապրի։ Սա է կարևոր, այս երգը մեր ամենահայրենասիրական երգն է, ուզում եմ, որ գիտակցես։ Ես վաղուց եմ գիտակցել եւ ձեզ եմ դիմում, սիրելի պարոն Դեմիրճյան, ձեր արժեքը չի փոխվում, մնում է նույնը եւ այդպես պետք է շարունակելի լինի դեպի եկող դարերը։ Շնորհակալություն ձեր լինելության համար։ Կարեն Դեմիրճյանն այն գործիչներից էր, որոնք ոչ թե խոսքով, այլ կատարած բազում ազգանպաստ գործերով էր հավաստում իր նվիրվածությունը հայրենիքին ու ժողովրդին։ Նա իր հպարտ ու վայելուչ կեցվածքով փայլում էր միութենական բոլոր հանրապետությունների առաջնորդների շարքում։ Մի անգամ Մոսկվայի մեծ թատրոնը հանդես էր գալիս մեր օպերայի բեմում։ Ներկայացումից հետո Կարեն Սերոփիչը մոտենում է թատրոնի ղեկավարին և հայտնում իր վրդովմունք այն մասին, որ խումբը եկել է պահեստային կազմով։ Դուք թերագնահատում եք մեր ունկնդրին, դա լավ չէ, ասում է նա, բարձր պահելով իր և իր ժողովրդի արժանապատվությունը։ Կարեն Դեմիրճյանը շատ էր սիրում նաև այս երգը՝ «Ազգ իմ փառապանց», Խոսք Կիրակոսյանի երաժշտությունը Առնո Բաբաջանյանի։ Տարիների ավանդույթը շարունակելով երգն այսօր էլ կկատարի Հայաստանի ժողովրդական արտիստ Ռայիսա Մկրտչյանը։ Oh.
Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, պետական մրցանակի դափնեկիր, միջազգային մրցույթների դափնեկիր, պրոֆեսոր Էդուարդ Թադևոսյան։ Ազնուորեն ասած, մի քիչ վատառող չեմ, բայց այն հարգանքը, որ եւ կենդանության օրոք խորին հարգանքը տածել եմ Կարեն Դեմիրճյանի նկատմամբ եւ շարունակում եմ տածել, չէր կարող ինձ թույլ տալ, որպեսզի ես ներկա չլինեի այսօրվան այս միջոցառմանը։ Գիտեք, հիմա լսում էի երգերը մեր սիրելիներ, ուրեմն Ռուբենի եւ Ռայսայի, Ռայայի կատարմամբ, եւ եւս մի անգամ համոզվում էի, որ իր ժողովրդի ծոցից դուրս եկած ժողովրդական մեծ համբավ հարգանք վայելող անհատականությունը պիտի որ հենց այսպիսի ճաշակով երգեր սիրեր եւ այսպիսի բարձր գեղագիտական, ուրեմն գնահատմամբ կատարողների սիրեր Ռուբենին եւ Ռայային։ Ընդհանրապես Կարեն Սերոբչի մշակութային դաշտը շատ հետարքիր եւ շատ լայնածավալ էր, միայն երաժշտությունը չէր։ Նրա հետ կարող էր ազատ խոսել եւ սովորել եւ ճարտարապետության մասին եւ գրականության մասին։ Զարմանալի չի, որ նա սիրում էր ժողովրդական երգերը կամ մեր հայտնի կոմպոզիտորների երգերը։ Ինձ համար մեծ բացահայտում էր այն հանգամանքը, որ Կարեն Սերոբչը զարմանալի տիրապետում էր դասական երաժշտությանը։ Դա կարող է լինել Բեթհովեն, դա կարող է լինել Վիենայի ռոմանտիկները, Շուբերտ, Շուման, եւ տեսաբանի իմացությամբ, երաժշտական տեսաբանի իմացությամբ կարող էր քեզ հետ զրուցել դասական երաժշտության մասին, մասնավորապես որն է քեզ ավելի դուր գալիս, օրինակ Բեթհովենի սիմֆոնիաներից, Ֆուրտֆենգլերի, Կարայանի կամ մի ուրիշ, սրանք ես թվարկեցի հայտնի դիրիժորների, կամ ռուսական կոմպոզիտորներից ենթադրենք Չայկովսկու սիմֆոնիաները, Մրավինսկու, մեկնաբանումն է քեզ ավելի դուր գալիս, թե Սվիտլանովի, այսինքն կարելի ասել պրոֆեսիոնալ խոսակցություններ էին գնում։ Շատ կարևոր հանգամանք էր սա։ Դու զգում էր հետաքրքրությունը մշակույթի նկատմամբ, դու զգում էր քո արժեքը, որ այս մարդկանց կողմից դու գնահատված ես, եւ երիցս փառք իրեն իր հիշատակին միշտ ինձ համար նա կենդանի է եղել եւ կենդանի էլ կմնա։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Նարա Շլեփչյան։ Այսօր ես ուրախ եմ, որ երգեր քոցը նվիրված է մեծ արգո Կարեն Դեմիրճյանին, որին Հայաստանում և ոչ միայն Հայաստանում շատ բարձր են գնահատել այդ պետական մտածողության տեր և հետաքրքիր լայնախոհ անձնավորությանը։ Նրան անվանել են Կարեն Շինարար, Աստծո ընտրյալ, բացառիկ երևույթ, և դա, ես համոզված եմ, մեր ժողովրդի անսահման սիրո և հարգանքի դրսևորումն է։ Ասես Հայաստանը և հայ ժողովուրդը լիներ հուսալի ձեռքերում։ Կարեն Դեմիրճյանը նաև շատ պայծառ և այսպես ուրախ անձնավորություն էր։ Ես հիշում եմ տոնական օրեր, իսկ ես միշտ ընդգրկված եմ եղել այդ տոնական օրերին, և
նա այսպես նայեց շուրջը, ասեց, գիտես, կարծես, թե մեր տոները քիչ են, պետք է շատ լինել։ Եվ ես ակամա հիշեցի նախկինում նրա արտահայտած մի խոսք, որ հայ ժողովուրդը պատմականորեն շատ տառապած ազգ է, և գուցե դա է պատճառը, որ մեր երկերում, նրա աչքերում և թախից կա, և տխրություն։ Ես կուզենայի, որ տոները շատ լինեն, և մեր ժողովուրդը միշտ այդպես շփվի, ուրախանա, ուզում եմ ուրախություն տեսնի։ Ես ուրեմն ասացի, թե բայց ինչու, մեր տոները քիչ չեն։ Օրինակ մարտի 8-ը, մայիսի 1-ը, մայիսի 9-ը, ոսկե աշունը, Երևանի Երևանը, նոյեմբերի 7-ը, և վերջապես Նոր տարին։ Եվ վատը նա է ուղակի մեզ համար, հաղորդավարներիս, որ բոլորը ուրախանում են, իսկ մենք կրկնակի երակի այդպես աշխատում։ Նայեց, ժպտաց, ասաց, ինչ պատասխան ես ուզում ինձրից ստանալ, չէ՞ որ դուք եք ընտրել այդ ասպարեզը։ Նորայր Ժամհարյանի «Իմ հասակը» ստեղծագործությունը Կարեն Դեմիրճյանի սիրած երգերից էր, որը լսել է Ֆլորա Մարտիրոսյանի կատարմամբ։ Իմ հասակը տարի Կարեն Դեմիրճյանի այրին, Ռիմա Դեմիրճյան։ Ողջ կյանքում Կարեն Սրոպիչին անդավաճան ուղեկցել են երկու կարևոր հատկություն. Նրա բնածին հումորը և սերը դեպի արվեստը։ Զարմանալիորեն նրանք միշտ օգնում էին Կարենին, բոլոր պահերին, թե հաջողությունների, ուրախությունների, թե դժվար պահերին, թե ողբերգական, դրամատիկական հատկապես, օգնում էին, եթե գործերը լավ էին գնում, ինչքան էլ բարձրանում էր, ստիպում էին չմորանալ մարդկային արժեքները, իսկ եթե վատ վիճակում էր լինում ապրումների մեջ, նրան օգնում էին չկորցնել իրեն, չկորցնել հավատը հանդեպ իր սեփական ուժերը, բարձր պահել արժանապատվությունը, չչարանալ աշխարհի և կյանքի դեմ, զուլալ և մաքուր պահել հոգին։ Նրա կյանքում հատկապես մեծ դեր էր խաղում երաժշտությունը, Կարենին հնարավոր չի պատկերացնել տան պայմաններում, համենայն դեպս առանց երաժշտություն լսելու։ Ամեն մի րոպեն ազատ նվիրված էր դրան։ Շրջանակը հետաքրքրությունների, ինչպես շեշտեցին, շատ լայն էր, լուրջ դասականից մինչև ժողովրդական երգերը և ոչ միայն։ Շատ երգեր ենք լսել Կարենի հետ, լսել ենք քննարկել, ասել լավ ու վատ, բայց այս երգը իմ հիշողության մեջ հատուկ տեղ է գրավում։ Մի գեղեցիկ երեկո նա վերադարձավ, ուղիղ մտավ խոհանոց, որտեղ ես գործ էի անում, և ասաց, գիտես ինչ երգ եմ բերել, տես ինչ երգ եմ բերել, թող գործերը, արի գնանք լսենք միասին։ Գնացինք, և ես լսեցի Ֆլորայի կատարմամբ այդ հիանալի
երկը եւ հիանալի կատարմամբ իհարկե։ Իմ կարծիքը ասեցի, որ Կարեն լավ երկ է, լավ կատարում եւ չտեսնված մեղեդի։ Ասեց, բա որ բարերը ուշադիր լսես, իսկական ինձ համար են։ Եվ սկսեց լսել, երբ նա հավանում իր գործը, մեկ անգամով չէր բավարարվում։ Այդ երեկո երևի ընդմիջումներով մի 10 անգամ լսեցինք այդ երգը, չեմ չափազանցնում։ Նա ակտիվ էր լսում երգերը, անպայման ձայնակցում էր, քայլում էր, ձեռքերով, ամեն ինչով արտահայտում էր իր հրճվանքը և ամբողջ զգացմունքների սպեկտրը արտահայտում էր նրա թե աչկերում, թե դեմքի վրա, թե շարժումներում։ Այդպես էլ այս անգամ էր, այդպես էլ հիշեցի նրան, որովհետև դա վերջին անգամ էր, երբ ես լսեցի, տեսա նրան երաժշտություն լսելիս։ Խոսք Վլադիմիր Հարությունյանի, երաժշտություն Արտեմի Այվազյանի, Կարինե, երգում է Արթուր Իսպիրյանը։ Գործի մեջ թե կյանքով դու կրակ ես փոթորկում, եվ չունի դա թարուքում, Կարինե, ով կեզ մահ տեսնի, սիրտդ մեծ է սերդ խոր, և ուղին կորուսավով, ողջ աշխարհը ամեն օր, Կարինե, թող ինձ հետ կեզ գովկասի. Thank you.
Թորնուհի Կարինե Դեմիրճյան։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Արթուր Իսպիրյանին այս հրաշալի երգը, այսքան գեղեցիկ եւ այսպես կատարելու համար։ Մտքով տեղափոխվեցի իմ մանկություն եւ վերհիշեցի, վերապրեցի այն հրաշք պահերը, օպեները, որոնք անմոռանալի են եւ թանկ։ Ունեցել ենք շատ հագեցած մանկություն, մանկուց մեր մեջ պապիկի շնորհիվ իր ամենօրյա աշխատանքով սերմանվել է սերը դեպի երգը, երաժշտությունը։ Եվ դա արվում էր ոչ թե հատուկ, այլ դա ուղղակի մեր առօրյայի, մեր օրվա մի մասնիկն էր։ Մեր խաղերը, ամեն ինչ ուղեկցվում էր երգով, երաժշտությամբ։ Բոլոր երգերի մեջ ուզում եմ առանձնացնել հենց այս երգը, որը շատ հատուկ է ինձ համար։ Ոչ միայն նրա համար, որ իմ անունի մասին է, այլ այն բանի համար, թե ինչ սիրով և ինչ ջերմությամբ միշտ պապիկս ձայնակցում էր այս երգը ամեն անգամ լսելիս, և կարծես սիրով և այդ մեծ ջերմությամբ երգում ամեն անգամ ինձ համար, և փոքր երեխայի, չգիտեի, որ այդ երգը ուրիշի համար է, նա ինձ ասել էր, որ սա քո համար է, գիտես, ամեն անգամ քեզ համար են այս երգը երգում, երկար տարիներ մեծացել եմ այն մտքով, որ դա իմ երգն է, մինչև որ իմացա իմը չէր, բայց այն կատարում այնպես, թե ինչպես նա էր կատարում այդ սիրով և ջերմությամբ, ես համարում եմ, որ դա իմ երգն էր։ Կարեն Դեմիրճյանի սերոփ հայրն Արևմտյան Հայաստանից էր, Էրզրումի վիլայեթի Դերչան գավառի Կոթեր գյուղից, իսկ մայրը վանեցի էր, բարեկեցիկ և բարեկիրթ ընտանիքից, իշխանական տան հետնորդ։ Եղեռնից Մազապուրց ծնողները ծանոթացել են Ալեքսանդրապոլի մանկատանը, և հենց այստեղ էլ ծնվում է նրանց փոխադարձ համակրանքը։ Բարի պտուղները տալիս նորաստեղծ ընտանիքը, ավակ որդին Կամո Դեմիրճյանը դառնում է էլեկտրատեխնիկայի բնագավառի խոշոր գիտնական, իսկ Կարեն Դեմիրճյանը նշանավոր պետական ու քաղաքական գործիչ։ Նրա մայրը սիրում էր երգել, փոքր ձայն ուներ, բայց հրաշալի լսողություն։ Հենց մորից էլ պատանի Կարենին փոխանցվում է երաժշտականությունը և առհասարակ երաժշտության նկատմամբ առանձնահատուկ ընկալունակությունը։ Մայրը սիրում էր երգել հին ֆիդայական երգեր, և որդիները հաճույքով լսում էին։ Երաժշտությունը Կարենի հետ էր դեռևս պատանի տարիքից, երբ ձեռքն ընկած փողը տալիս էր սիրած ձայնապնակներին։ Ձայնապնակներ և ձայներիզներ հավաքելու և լսելու սովորությունը նա պահեց իր ամբողջ կյանքում, բայց դա սովորական սիրողական զբաղմունք չէր, նա երաժշտասեր էր բարի սխոր, գրեթե մասնագիտական իմաստով։ Օրինակ Բեթովենի 9-րդ սիմֆոնիան 9 ձայնապնակների վրա նրա հավաքածուի զարդերից մեկն էր, իսկ ձայնասկավարակների ընդհանուր թիվը հասնում էր 100-ի։ Նա նրբորեն էր լսում երաժշտությունը, հատ-հատ գիտեր իր սիրած բոլոր ստեղծագործությունների բոլոր կատարումները, ընդ որում ընդամենը լսելով կարող էր ասել, թե որ նվագախումն է և ով է դիրիժորը։ Հաճախ լսում էր տանը, քայլում ու ձայնակցում։ Երաժշտությունը միշտ իր հետ էր, և նրա երաժշտական նախասիրությունները շատ հարուստ ու բազմազան էին։ Նա կարող էր լսել, ասենք, մի ամենանորաձև երաժշտախմբի և այնքան տպավորվել որևէ երգով, որ ամբողջ օրն անընդհատ լսել այն։ Ընդհանրապես, Կարեն Դեմիրճյանը ժամանակակից մարդ էր, և սիրում էր կրկնել, որ մենք պետք է կողմնորոշվենք ոչ թե այսօրվա, այլ վաղվա չափանիշերով։ Մի առիթով նա գրել է. «Ինձ ուրախացնում է այն հանգամանքը, որ մեր կոմպոզիտորներն արագ արձագանքում են նոր ձևերին. Մենք չպետք է հեռու մնանք այն ամենից, ինչ կատարվում է աշխարհում, բայց այդ բոլորը կհավասարվի զրոյի, եթե երաժշտության մեջ չլինի երաժշտություն. Մենք ցանկանում ենք աշխարհի հետ խոսել մեծ երաժշտության դիրքերից». Երաժշտությունը գնահատելիս պետք է ելնել ամենաբարձր չափանիշներից։ Համաշխարային և հայ երաժշտության հազվագյուտ իմացությունը և հատկապես դասական ու ժողովրդականի հանդեպ սերը նրա կերպարի մի էական մասն էր։
Այդպիսի հզոր ու ինքնաբավ մարդու տեսակն ինքնին դասական էր, իր ամբողջականությամբ և ներքին ու արտաքին բարեմասնությունների ներդաշնակությամբ։ Մշակույթի և մանավանդ երաժշտության նկատմամբ նրա հոգացու վերաբերմունքը բացարձակապես գործնական բնույթ էր կրում։ Օրինակ Տիգրան Լևոնյանի «Արշակ II» օպերան բազմաթիվ հակասական կարծիքների տեղիք էր տվել, և ինչպես ամեն հետաքրքիր ու անսովոր ստեղծագործություն հարուցել էր շատերի չարակամությունը, որը հասել էր մինչև Կենտկոմ։ Կարեն Դեմիրճյանը որոշեց գալ փորձին։ Երբ փակվեց վարակույրը, առաջինը ոտքի կանգնեց Կարեն Դեմիրճյանը և բուրըն ծափահարությամբ ողջունեց Տիգրան Լևոնյանին և նրա գործընկերներին։ Ահա այդպես էր նա իրեն բնորոշ վճռական ու կտրուկ ոճով վճռում մշակութային արժեքավոր երևույթների ճակատագիրը։ Կարեն Սերոփովիչը մեզ համար անմոռաց անհատականություն է։ Անհատականություն բառից բուն և լայն և մեծ և բարձր իմաստով։ Սա ես ասում եմ ոչ միայն որպես օպերային արվեստագետ, որը ամենչականորեն առնչվել է Կարեն Դեմիրճյանի հետ համագործակցելու հենց օպերային իսկ արվեստում, այլև մեր կենսագրությունը հաճախ է շաղկապված եղել այդ հզոր անձնավորության հետ, այդ բարի արվեստասեր, մարդասեր անձնավորության հետ, որից հողաց հիշողությունները իհարկե անջնջելի են։ Ժողովրդական երգ «Զարթիր Լաո» երգում է Ռուբեն Մաթևոսյանը։ Երեքից 85 թվականներին Կոմերիտ միության Կենտկոմի առաջին քարտուղար Աիդա Թոփուզյան։ Կարեն Սերոփիչը անսահման սիրում էր իր երկիրը, անսահման սիրում էր մեր ժողովրդին, հպարտ էր, որ հայ էր, հպարտ էր, որ ինքը մեր ժողովրդի զավակն է, և այդ հպարտությամբ ու սիրով բոլորիս վարակում էր, բոլոր այն մարդկանց, ովքեր իրեն շրջապատում էին, ովքեր իր միջավայրում էին։ Կարեն Սերոփիչը հատուկ ուշադրություն և կարծես թե թուլություն ուներ երիտասարդության նկատմամբ։ Ոչ մի միջոցառում, հանրապետական միջոցառում, որը իրականացնում էր երիտասարդությունը, իր ուշադրությունից չէր վրիպում։
միջոցառման ամբողջ սցենարը ինքը անպայման պիտի նայեր սկզբից մինչև վերջ։ Մեր միջոցառումներից մեկը մարզահամերգային դահլիճում էր եւ նվիրված էր ռազմահայրենասիրական երգին։ Ես տարա սցենարը, նայեց, գիտես ասեց, բոլոր երգերը ճիշտ են ընտրված, իսկապես հայրենասիրական երգեր են, բայց ռուսերեն երգերը շատ են մի քիչ։ Ինչու զինվորի երգը չեք դրել եւ ինչու չեք հրավիրում Հովհաննես Բադալյանին եւ Ռուբեն Մաթեոսյանին, որ այդ երգը կատարեն, հիշիր, սերունդների կապը միշտ ամուր պետք է պահել։ Եթե որևէ մի միջոցառում էր լինում երկրից դուրս, Կարեն Սերոփիչը ամբողջ հայկական պատվիրակությանը ընդունում էր ու ասում էր. «Ճիշտ է, մենք փոքր հանրապետություն ենք, բայց դուք գնում եք երկիր, գնում եք կենտրոն եւ ձեր գլուխը պետք է միշտ բարձր պահեք, որովհետեւ դուք փոքր երկրի ներկայացուցիչ եք, բայց այդ փոքր երկիրը մեծ երկրի մեջ մեծ լումա ունի իր աշխատանքով»։ Կարեն Սերոփիչը երբեք չէր սիրում ինչ որ մի բան իմիջ այլոց անել եւ միշտ ասում էր. «Ավելի լավ է չանեք, բայց եթե մի բան անում եք, պետք է անեք ամենաբարձր մակարդակով, ճաշակով, արդիական, հոգի դնեք գործի մեջ, եթե գործի մեջ հոգի ես դնում, այդ գործը անպայման լավ կլինի»։ Եվ ամենակարևորը, Կարեն Սերոփիչը ուզում էր, որ Հայաստանում յուրաքանչյուր երեխա կարողանա իր հետաքրությունները, պահանջմունքներն ու հակումները բավարարել։ Եվ դրա համար ամեն ինչ էր անում ու միշտ ասում էր. «Երեխաների ստեղծագործականությունը, նախաձեռնողականությունը պետք է միշտ վառ պահել, որովհետև այն երեխան, որը ստեղծագործում է, այն երեխան, որը երաժշտության, նկարչության, արվեստի հետ շփվում է, նա երբեք չի կարող վատ մարդ դառնալ»։ Կարեն Դեմիրճյանն առանձնահատուկ գորովանքով էր լսում Դուդուկ, որը, ինչպես ինքն էր ասում, արտահայտում է հայկական հոգին։ Իսկ թե ինչ է հայկական հոգին, նա լավ գիտեր։ Լավ գիտեր, որն է այդ թաղծոտ մեղեդիների մանավանդ Դլեյամանի ազդեցության գաղտնիքը։ Նա գիտեր հարազատ ծնողների, մոր և հոր ճակատագիրը աչքի առաջ ունենալով, տարիներ շարունակ լսելով մորը, որը ցածր ձայնով երգում էր «Լալիս» ու պատմում, ինչպես են հոշոտել իր ամբողջ ընտանիքն իր աչքի առջև, և միայն ինքն ու քույրն են փրկվել այդ գեհենից, և հետո կորցրել է նաև քրոջը։ Ահա թե ինչ էր Դլեյամանը Կարեն Դեմիրճյանի համար և ինչու էր այդքան թանկ այդ երգը նրա համար։ Ժողովրդական երգ «Դլեյաման» երգում է Սևա Կամրոյան։
75-88 թվականներին կուլտուրայի բաժնի վարիչ Նինա Եսայան. Мне в жизни очень повезло, столько лет работать под руководством такого уникального человека. Это большая школа. О том, что народную музыку он знал и любил, это в его генах было. Но классику это было особое чувство, и я не могу не рассказать. Все наши концерты Карен Серопович программы смотрел от и до. Он мог заказать концерт виолончелиста Геранди Таваляна, чтобы он сыграл Вивальди всего. И однажды он заказал оперу Беллини «Норму». После спектакля он всегда обобщал свое мнение, высказывал. И дирижером этого спектакля был народный артист Армении Яша Восканян, дирижер. Он похвалил, а потом Яша говорит: «Яша, зачем ты в первом и третьем действии сделал купюры?» Яша Восканян застыл. Он сказал: «Карен Серопович, когда я сдавал этот спектакль, в зале сидели 7 музыковедов, и ни один из музыковедов не заметил этих купюр». Настолько он глубоко знал музыку. В 90-м году я уезжала во Францию, он дал список 20 произведений классики и попросил, что если некоторые диски из этих привезешь, я буду благодарен. Во Франции мы встретились с Лиссарян, и муж в это время издавал диски. Я ему дала список этот и попросила, что сколько бы вы ни смогли, подберите мне эти диски. Он принес 20 дисков все. И спросил, кто составлял этот список. Я говорю: «А почему вас это интересует?» Он говорит: «Человек, который написал этот список, блестяще владеет музыкой и знает ее хорошо». Хочу сказать, что это была уникальная личность, уникальная. Я думаю, никому это не секрет. И он на всю жизнь, я думаю, на века останется в памяти армянского народа. Потому что то, что он сделал, это были года расцвета. Բայց Կարեն Դեմիրճյանը որքան իմաստուն էր ու խորապես գայուն իր ժողովրդի պատմական ցավին, այնքան էլ անսպառ լավատես էր։ Անվերջ կրկնում էր, պետք է մեր ժողովրդի միջից հանել զոհի բարդույթը, եւ պատահական չէ, որ նա հատուկ տեղ էր տալիս ուրախ ու զվարթ կյանքի երգերին։ Ավելին, հորդորում էր կոմպոզիտորներին մարդկանց ապրեցնող երգեր ստեղծել։ Հատուկ ակնացանք ուներ հայ ժողովրդի երգի նկատմամբ։ Սիրում էր նաեւ այս մեկը, որը լսում էր անվանի երգիչ Հենրիկ Ալավերդյանի կատարմամբ եւ հաճախ նրա ընկերակցությամբ։ Ժողովրդական երգ Խոսք Գեղամսարյանի, Կենաց երգ, բեմում Ռուդոլֆ Ղևոնդյանը։ Խմենք հայրենիք, կենացդ երգով,
Լինես երջանիկ, թաշ լինես միշտոքով, լարի թմբլալալա, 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 լարի թմբլալալա. Գրծքիր յուր գարնան, ծաղի կներ բուրեն, ու հով էրգան, դեպքը քո համբուրեն, լարի թմբլալալա, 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 խաղաղ բազմաբեր, լինի քո տարին, քնդություն ու եր, փռստիր աշխարհին, լարի թմբլալալա, լարի թմբլալալա, լարի թմբլալալա, լարի թմբլալալա, լարի Ռիմա Դեմիրճյան. Կարենը ուսանող տարիներին գնում է Կրամատորսկ պրակտիկայի արտադրողական։ Կոպայում իրեն հետ լինում է մի ռուսկին, երաժշտագետ, որը հետը պահում է բնոտաներ։ Այդ նոտաների մեջ Կարենը նայում է, թերթում է և տեսնում է Չայկովսկու 6-րդ սիմֆոնիայի պարտիտուրան։ Իրասիրած սիմֆոնիաներից մեկն էր, ի դեպ նա Մոսկվայից որ եկավ 99 թվին, 4-րդ տարբերակը բերեց այդ սիմֆոնիայի, երբ ես զարմացա, ասեցի, բայց այդքան ունես, ինչ ես անում, ասեց, պետք է, մի ասի, պետք է բերել եմ, ես հետո հասկացա ինչու։ 6-րդ սիմֆոնիան կոչվում է Մարդու ճակատագիր և նա բերեց պաստորին իրեն ռեքվիեմ, արդեն զգում էր ինչ է կատարվելու։ Դա իմ միջայլոց, իսկ այդ ժամանակ կուպեյում Կարենը թերթում է նոտաները և վերարտադրում ձայնով։ Կինը զարմացած նայում է, թե ինչ ճշգրտությամբ է վերարտադրում, բայց նրա զարմանքը դառնում է անսահման, երբ նկատում է, որ թերթը շրջել է և երգելը իրար չեն համընկնում։ Նա հասկանում է, որ այդ տղան նոտագրություն չգիտի, անգրագետ է, այս աստիճանի ամեն ինչ է հիշողությամբ։ Երկրորդ դեպքը կատարվել է արդեն կայացած ժամանակ, երբ նա տնորեն էր էլեկտրոտեխնիկականի, նրանք աշխատանքային հարաբերությունների մեջ էին, Ֆերգեն, ժամանակ Ֆերգեն էր, Ֆերգեի հայտնի ֆիրմաներից մեկի հետ։ Ուրեմն ինքը, Ղամբարան Կարլենը և Ղազարյան Լիտվինը երեքով գնում են գործուղում այդ ֆիրմայի հետ ինչ-որ պայմանագրեր կապելու։ Կարենին զգուշացնում են, որ ֆիրմայի ղեկավարը Սովետական Միություն ամբողջ հոգով ատում է և կարող է ձեզ վատ ընդունել։ Նու Կարենը ուշադրություն չի դարձնում և իր ողջունի խոսքում Մյուսիթում նաև ասում է, որ մենք շատ լավ գիտենք, ինչ ներդրում ունի Գերմանիան համաշխարային երաժշտական գաձարանում, ծանոթ ենք, գնահատում ենք։ Այս մարդը այնտեղից շատ կծու ձևով հարցնում է, դե մտածում է, Հայաստան որտեղ է, ինչ է, ինչ որ Հայաստանից եկած է և հանգած գիտի, կարծում է, որ տեղը կնստացնի։ Ու ասում է, թե իսկ դուք ինչ գիտեք մեր երաժշտական կուլտուրայից, ում անունները կարող եք ասել։ Կարենն ասում է, Գենդելբախ, Մոցարտ, Բեթհովեն,
էլի չի հավատում։ Ասում է, իսկ Բեթհովենից ինչ գիտեք։ Կարենը այդ ժամանակ իրեն հատուկ հումորով պատասխանում է գերմաներեն։ Ասում է, «Alle neuen Symphonien», բոլոր ինը սիմֆոնիաները։ Իսկ մարդը զարմանում է, սկսում է արդեն կոնկրետ հարցակնություն է սարքում։ Ասում է, «Այս ինչ սիմֆոնիա է, այս ինչ մասը»։ Կարենը երգում է. «Այս ինչ սիմֆոնիա է, այս ինչ մասը»։ Էլի երգում է։ Մի քանի անգամ որ հարցնում է, Կարենը այս անգամ ինքն է հարց տալիս. «Դու էլ ես բանը երգի»։ Երգում է և բանից պարզվում է, որ այդ ֆիրմաչ է, այդպես ասած, ինքը մեծ երկնպակու է Բեթհովենի, իսկ Կարենի համար Բեթհովենը կուրք էր։ Եվ ամեն ինչ մոռանալով, ներկաների մասին մոռանալով, սկսում են երկար ու բարակ երգել Բեթհովենի ինը սիմֆոնիաներից տարբեր հատվածներ։ Մեկը երգում է, մյուսը ձայնակցում, մյուսն է երգում, սա է ձայնակցում, բոլորին մոռանում են։ Այդպես բարձր է պահում և Հայաստանի, և Միության պատիվը։ Կարեն Դեմիրճյանը սիրում էր պահել աշխատանքային օրագրեր։ Դրանցից մեկը թվագրված է 1982 թվականի փետրվարի 8-ով։ Խոսքը Կոմիտաս գեղարվեստական ֆիլմի մասին է, որը պետք է նկարահաներ Հենրիկ Մալյանը։ Այս օրագրում կարդում ենք. «Փաստ է, որ Կոմիտասը հայ ժողովրդի հոգում է, և նրա միջից չես կարողանել. Անհրաժեշտ է Կոմիտասի միջոցով դասյարակել ժողովրդին»։ Կարեն Դեմիրճյանի հարաբերությունները ժամանակի նշանավոր գրողների և արվեստագետների հետ շատ ուշագրավ են և ուսանելի։ Մանավանդ հիշարժան է հայ մեծ բանաստեղծ Սիլվա Կապուտիկյանին առնչվող այս դրվագը։ Կարեն Դեմիրճյանը բանաստեղծուհուն հյուրընկալում է իրենց տանը և լայն ժպիտով ընդունում։ Դրանից քաջալերված Տիկին Սիլվան ասում է, որ գալիք տարի լրանում է իր 75-ամյակը, ակնկալելով պատշաճ արձագանք։ Իսկ ահա Կարեն Դեմիրճյանը բացականչում է. «Սիլվա, բավական չէ խաբես ես ժողովրդին, չէ՞ որ քո 75-ամյակը լրացել է 10 տարի առաջ, հիմա արդեն 85-ն է լրանում»։ Այս կատակը լիցքաթափում է իրավիճակը, բոլորը ծիծաղում են և բարեկամաբար նստում թեյ խմելու։ Ահա այսպես էր Կարեն Դեմիրճյանը հարթում առաջ եկած բոլոր կնճիռները։ Նա կարողանում էր բարեկամություն անել տաղանդավոր արտիստների և արվեստագետների հետ։ Հիշարժան է այն փոխադարձ մեծ հարգանքը, որ կար իր և հայ բեմի մեծ վարպետ Խորեն Աբրահամյանի միջև, որի Համլետի կրկնօրինակումը նա համարում էր լավագույնը և ասում, կարծես Սմոկունովսկին խոսում է հայերեն. «Ես սիրում եմ Օֆելիայի 40,000 եղբայրս, իրենց ողջ սիրով իմ սերը չարժեն. Հիպատին նրա ասա ինչ կանես»։ «Նախեն Ձելայր»։ «Նրան հանգիստ թողեք»։ «Կուսեմ իմանալ ասա ինչ կանես»։ «Կկրվես, քաղցած կմնաս քեզ կծվատես, լեղի կխմես կոկորդի լոսկուտես»։ «Ահ, այդ ես էլ կանեմ»։ «Ես շատ վաղուց գիտեմ Կարեն Դեմիրճյան, համարյա կողքի էինք ապրում, երեխաներ էինք, մեր տարիների տարբերությունը շատ մեծ չէր, 2 տարի ես ավելի մեծ եմ, Բաքում էինք մենք մարդ դառնում, կարդալ էր ընդունված, շատ գրքերը կարդում էինք, մեր Բաքի տաները շատ իմ վրա մեծ ազդեցություն են թողել, շատ վառ հիշում եմ, ինչպես նա եկավ Կորիոլան ներկայացումը նայելու, ես իրեն այդպես չեմ հիշում էլ, ինչպես ինքը Կորիոլան ներկայացումից հետո էր, ասեց, գիտես, ասեց, ես չգիտեի, որ Կորիոլան այդպես հազոր գործ կա, ես ասեց, գիտեի Բեթհովենը Կորիոլան ու Վերտուրա ունի, որը Շեքսպիրի Կորիոլանի հետ կապ չունի, հետ հերոսի հետ կապ ունի և Բեթհովենի հայտնի ստեղծագործություններից, ասեց, ես դա եմ, դա է հիշում, ասեց, բայց այս ինչ
ասեց հիշում ես այնտեղ ապաֆեոզը ասեց մի դե եւ մի ամբողջ ֆրաս դա կեսը շվացրեց կեսը այդտեղ էլ ես ապշեցի Ինչ սիրով էր օգնում Չեքի ջանի հրճակավոր կապելային եւ տաղանդավոր երիտասարդ երգիչներին Եթե նրանք աչքի էին ընկնում վոկալ ձիրքերով, նրանց անպայման ուղարկում էր ստաժավորման Իտալիա կամ Մոսկվա մեծ թատրոն։ Իտալիայում են ստաժավորում անցել Գեղամ Գրիգորյանը, Վարսեղ Թումանյանը եւ այլք։ Կարեն Դեմիրճյանը բաց չէր թողնում ոչ մի պրեմիերա։ Հաճախ ներկա էր լինում հեղինակային համերգների, քաջատեղյակ էր արվեստի աշխարհում տեղի ունեցող բոլոր նշանակալի իրադարձությունների։ Դա օգնում էր արագորեն արձագանքել լուծում պահանջող խնդիրներին, կյանքի կոչել իր իսկ հրճակած կարգախոսը, մշտապես շոշափել արվեստի զարգերակը։ Եվ ոչ միայն արվեստի, նախիստ զգայուն և ուշադիր էր նաև գիտության և մեծ գիտնականների հանդեպ։ Ահա թե ինչ է հիշել մեծ աստղաֆիզիկոս Գրիգոր Գուրզադյանը։ Կարեն Դեմիրճյանը մեծ ջանքեր է ներդրել, որ Գառնու կոսմիկական կենտրոնը կայանա։ Մի անգամ Կարեն Դեմիրճյանն ինձ կանչեց Կենտկոմ ու ասաց. «Լսել եմ, քեզ ստիպել են պարտիական դառնալ. Այդպիսի ապուշություն չանես. Մենք խրվել ենք բոլը. Դու միայն քո գործով զբաղվիր. Քեզ ինչ պետք է, ամեն հարցով քեզ կօգնենք»։ Իսկ Վազգեն Սարգսյանի այս խոսքը ներկայացնենք առանց մեկնաբանության։ Երբեք չի կարելի ցանկացած դեպքում մոռանալ երկրի մեծերին։ Երկիրը ունի մշակութային մեծեր և վերջին 70 տարիների պատմությունը, որի մասին առանցքի իրավաբաններ են ասում, իրականում դա փառապանք պատմություն է, փառապանք։ Եվ այդ 70 տարվա փառապանք պատմության մեջ կա 15 տարի, որտեղ Կարեն Դեմիրճյանն եղել է այդ երկրի ղեկավարը։ Ես ինձ շատ հպարտ եմ զգում, որ առիթ եմ ունեցել իր կողքին լինելու, ուզում նաև մեծամիտ լինել, ասել իր բարեկամը լինելու։ Որպեսզի մեզ լավ ղեկավար պիտի հասկանաս երկրի ամենասկզբական ուղղակուղով իր կանգնած ուղղախոսքը ոչինչ սիրտը։ Պիտի կանգնաս իր հետ իր լեզվով խոսել։ Այս ամենի մեջ է թաքնված Կարեն Դեմիրճյանի հաջողությունը։ Ինչ լավ է, որ այսօր Երևանում կա Կարեն Դեմիրճյանի թանգարան։ Այստեղ նրա պատվարժան տիկնոջ Ռիմա Դեմիրճյանի հոգացության ներքո պահպանվում է նրա անձնական արխիվը։ Սա սովորական թանգարան չէ, այցելեք և կհամոզվեք դրանում։ Այստեղ մի ամբողջ դարաշրջան է, մի ամբողջ հերոսական պատմություն, որ երկու բառով կոչվում է Կարեն Դեմիրճյան։ Կարեն Դեմիրճյանն անձամբ զբաղվել է այն հարցով, թե հայոց մեծ եղեռնի հուշակոթողին ժողովրդի այցելության ժամանակ հատկապես ինչ երաժշտություն պետք է հնչի։ Այդ քննարկումներին ակտիվորեն մասնակցում էր նաև ականավոր պատմաբան Ջոն Կիրակոսյանը։ Ի վերջո ընտրությունը կանգ է առնում Կոմիտասյան պատարագի Սուրբ Սուրբ Շարականի վրա, որն այնքան մեծ հուզականությամբ էր կատարում Լուսինե Զաքարյան։ Իդեպ, երբ Կարեն Դեմիրճյանի ներկայացնում են ժողովրդական արտիստների կոչման հավակնորդների ցուցակը, նա ներկայացվող անունների մեջ չի գտնում Լուսինե Զաքարյանի անունը եւ հարցնում է. Իսկ ինչու չկա Լուսինեի անունը եւ առանց սпасելու արձագանքի պարզապես վերցնում է գրիչը եւ ավելացնում Լուսինե Զաքարյան։ Հավաքսերնդի մարդիկ լավ կհիշեն, որ այդ տարիներին հոգեվոր եկեղեցական երգը չէր խրախուսվում, ավելին նման երգն ու երաժշտությունը, մանավանդ դրանք կատարող երգչին գնահատելը ու հովանավորելը կարող էին լուրջ հարցեր առաջ բերել կուսակցական վերնախավում ընդ որում Մոսկովյան։ Բայց Կարեն Դեմիրճյանը Կարեն Դեմիրճյանն էր։ Նա լավ գիտեր ինչ է անում եւ ինչու է անում։ Գուցե անում էր հենց այսօրվա համար, որ տարիների հեռվից իր ամբողջ մեծությամբ հասկանանք այս վիթխարի անհատականության իրական արժեքը։ Արավոդյան ժամը 8:30-ին էր, դեր ոչ ոք չկար, այն գիշերն էր, որ վերջին գիշերն էր Լուսինեի մեր տանը եւ պիտի հաջորդ լուսապացին պիտի տանեին ֆիլհարմոնիա։ Եվ ուղարկավորեին էչ միացնում։ Հանգած քուրը դեդեցին բացարեցի Կարեն Դեմիրճյանն էր։ Արդյունքով աչքերով պատածվեց, համբուրեց, եկավ նստեց կողքին թակավի։ Մոտ մեկ ժամ, մինչև ժամը 10-ը գրեթե մարդ չկար։ Եվ մենք միասին պատմում էինք, խոսում էինք, պատմում էր ինքը։
Խոսք Ավետիք Իսահակյանի երաժշտությունը Մսրելյանի Օտարամայի ջամփեքի վրա, երգում է Համլետ Գևորգյանը։ Ստալրագրող Համլետ Ռուսյան։ Այդ տարիներին ես աշխատում էի որպես սպորտային մեկնաբան եւ սպորտային հաղորդումների գլխավոր խմբագիրն էի։ Հիշում եմ
83-ին, երբ համալիրի բացումն էր, թե ինչպիսի երեկո էր, ինչպես ինքը ասաց, որ բոլոր մարզիկները, բոլոր օլիմպիական չեմպիոնները, աշխարհի, Եվրոպայի առաջնության հաղթողները պիտի այդ օրը լինեն. Եվ սկսած Հրանտ Շահինյանից, մեր առաջին օլիմպիական չեմպիոնից, վերջացած մյուսներով, բոլորը այդ օրը հավաքվել էին մարզահամերգային համալիրում. Ես պարզապես ինձ երջանիկ մարդ եմ համարում, որ մոտիկից ճանաչել եմ Կարեն Դեմիրճյանին. Բոլորը գիտեն, թե ինչ ցնծություն ու բերկրանք է ապրել Կարեն Դեմիրճյանը, երբ բախտ է ունեցել բացելու իր սիրելի մարզահամերգային համալիրը։ Արթուր Գրիգորյան, Հայաստան իմ չքնախ, երգում է Գայանե Հովանիսյան։ Կանաչով դու պատված, զգես թաքածներ փակել, Նոր մի շունչ սրբացած գրկել է քեզ, Նոր շկերտ են կանգնել բնության այս գրկում, Քաղաքներ ու գյուղեր Ղանադարյան։ Կանաչով դու պատված, զգես թաքած նրբագեղ, Նոր մի շունչ սրբացած գրկել է քեզ, Նոր շկերտ են կանգնել բնության այս գրկում, Քաղաքներ ու գյուղեր Ղանադարյան։ Ողին սրտին կարող ես տան միշտ բարդ ու եղիր միշտ հերվից կանչիրինց Հայաստան իմ սիրուն Հայաստան Հայաստան իմ չքնա քո սարեր զմրուխպա ալիք ողին սրտին կարող ես տան միշտ բարդ ու եղիր միշտ հերվից կանչիրինց Հայաստան իմ սիրուն Հայաստան Արագացնել հերվի Գագաթով մեզ կանչում են անվերջ իր զեփյուրով Միշտ եղիր երջանիկ այս հզոր մեծ երկրում Հայաստան իմ սիրուն Հայաստան Արագացնել հերվից իր ձլե գագաթով Մեզ կանչում են անվերջ իր զեփյուրով Միշտ եղիր երջանիկ այս հզոր մեծ երկրում Հայաստան իմ սիրուն Հայաստան Պրոֆեսոր Ազատ Եղիազարյան Դեմիրճյանը ոչ միայն սիրում էր
hay Mşakuyta, hay Jovartin, Hayastan'a. Aylev uner horin patas hanatvutyun, ay Jovarti Arçev, ay Jovarti Handep. İnşkan manamasın gitez, nuynisk aynpisi neğ bınakavar, inşpisin grakana gitutyunne. Voş men sirumez, hay Mşakuyta, hay Jovartin, Hayastan'a. Aylev uner horin patas hanatvutyun, ay Jovarti Arçev, ay Jovarti Handep. Մի անգամ մի առիթով Գոհար Գասպարյանը մոտենում է Կարեն Դեմիրճանին եւ բարևում։ Դեմիրճանն ասում է՝ «Բարև ձեզ, Գոհար Խաչատրյան»։ Գոհար Գասպարյանը զարմանքից կարկամում է՝ «Որտեղից գիտեք իմ հայրական ազգանունը, Կարեն Սերոպիչ»։ Կարեն Դեմիրճանը ժպտում է եւ ասում՝ «Իզուր ես փոխել ազգանունդ, Գոհար ջան, եթե չփոխեիր, դու եւ Արամ Խաչատրյանը կլինեիք երկու մեծ Խաչատրյաններ եւ կտիրեիք աշխարհը»։ Ընդհանրապես Կարեն Դեմիրճանն իր հյուրերին տանում էր օպերային ներկայացումներին։ Հենց նրա ջանքերով է ի դեպ վերականգնվել հայկական օպերան։ Մի անգամ ներկայացման գլխավոր դերը երգում էր Գոհար Գասպարյանը։ Դեմիրճանն օթյակում նստած հյուրերին բացատրում էր ինչ է կատարվում բեմում եւ թարգմանում էր խոսքերը։ Երբ ավարտվում է օպերան, մոտենում է Գոհարին եւ ասում է՝ «Ապրես, փայլուն երգեցիր»։ Գոհար Գասպարյանը նեղացած ասում է՝ «Բայց Կարեն Սերոպիչ, դուք չեիք լսում, անընդհատ խոսում եք հյուրերի հետ»։ Որպեսզի Գոհարին ապացուցի, որ լսել է, Կարեն Դեմիրճանն ասում է՝ «Օպերայի այսինչ մասը եւ այսինչ արյան չերքեցիր, Գոհար, իսկ այս հատվածում նույնիսկ վրիպեցիր»։ Ահա այդպեսին էր այդ զարմանալի մարդը, նրա աչքից ոչինչ չէր վրիպում։ Հերախոսը զրնգաց եւ չիչ ուրեմն դողամարդուց այն ասեց՝ «Հենգեր Գասպարյան չես էդ ուզում է խոսի»։ Կարեն Դեմիրճանը հետո լսեցի Ընկեր Դեմիրճանի ձայնը, Խոհար Միխայլովնա ասեց՝ «Ես շնորհավորում եմ ձեզ այն բանի համար, որ դուք ստացաք շատ արժանի գերբով հերոսի գոչում»։ Ես լավ գիտեմ ինչ խորակնացանք ուներ իմ պապը, Խորեն Աբրահամյանը, Կարեն Դեմիրճանի նկատմամբ, եւ այդ հարգանքը փոխադարձ էր։ Այս երգով ես էլ ուզում եմ իմ հարգանքը մատուցել Կարեն Դեմիրճանի հիշատակին։ Երգ «Առաջին սիրո», խոսք Վահան Հարությունյանի, երաժշտությունը Առնո Բաբաջանյանի։ Արի
ոտնի բաժանումը Քո սիրուս թողի հեռացա Ամիսներ ամսա բայց անունը Ինչ ամպին ես երբեք չմորացա Բայց կապրես իմ երկում ոսկեվան Ինձ հեռվում ապրել շատ դժվար է Ես նորից հույսով հետ եկա Իմացիր հոգիս սերս վար է Ինձ նման քեզ սիրող սիր չկա Առաջին այս սիրուց ահա ես չունեմ դատա Բայց կապրես երկում ոսկեվար առաջին այս սիրուց ահա ես չունեմ դատա բայց կապրես իմ երկում Աշխարհագրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Կարինե Դանիելյան 80-ականների երկրորդ կեսին մի մեծ ծրագիր էր մշակվել Մոսկվայում ըստ որի նաև Հայաստանը պետք է դառնար ռադիոակտիվ թափոնների ռեգիոնալ գերեզմանոց եւ Կարեն Սերոպիչը շատ գիտական մոտեցում դրսեւորեց պատվիրեց 10 օրվա ընթացքում ինստիտուտը Ուրեմն հավաքի ամբողջ տեղեկատվությունը աշխարհում ինչպես է այդ հարցը լուծվում, ինչ ռիսկեր կան, ինչ վտանգներ կան։ Եվ այդ բոլորը մենք իրեն ներկայացնենք եւ ի վերջո դա տեղի չունեցավ։ Շնորհակալություն ձեզ Կարեն Սերոպիչ, որ այսօր Հայաստանը այդ ռիսկերից ազատ է։ Նարա Շլեփչյան Այսօր շատ խոսվեց իհարկե Մեծարգո Կարեն Դեմիրճյանի մասին, նրա գործունեության, նրա նախասիրությունների մասին։ Ես ուզում եմ նաև ավելացնել, որ նա չափազանց մեծ ուշադրություն էր հատկացնում մեր հեռուստատեսության գործունեության և ուզում եմ այսպես լուսավոր պայծառ տրամադրությամբ հիշել Կարեն Սերոպովիչին եւ հիմա ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ ձեր կողմից եւ իմ անունից այս հրաշալի երեկոյի համար որ այսպես մերոնք աշխատեցին եւ իրոք դա այն մարդն էր այն մեծ հայը որին արժանի էր իհարկե մեծ հաղորդում ...1998 թվականին, երբ նա ընտրաշավի ժամանակ շրջում էր Հայաստանում, հնչում էր այս երգը։ Այս ստեղծագործության պատմությունն այնքան զուլված է Կարեն Դեմիրճյանի կյանքին ու կերպարին, որ այսօր էլ նրա հիշատակը նշելու բոլոր առիթներով հնչում է այն։ Երբ 1968 թվականին նշվում է Երևանի հիմնադրման 2750-ամյակը, առաջին անգամ հնչում է այս ստեղծագործությունը և շուրջ 15 տարի մոռացության է մատնվում։ Բայց երբ 1983 թվականին նրա առաջարկով կուսակցության բյուրոն որոշում է ընդունում հիմնելու Էրեբունի Երևան տոնակատարությունը, երկը դարձյալ գտնում է իր արժանի տեղը, վերադարձվում ժողովրդին և ցույց տալիս իր ամբողջ զորությունը։ Պատահական չէ, որ նորանկախ Հայաստանում այս երկը հռչակվեց որպես Երևան քաղաքի օրհներգ։ Մարդիկ սիրեցին և իրենց սրտում պահեցին այս երկը ճիշտ այնպես, ինչպես սիրում և իրենց սրտում են պահում Կարեն Դեմիրճյանի լուսավոր կերպարը։ Խոսք բարուր Սևակի երաժշտությունը Էդգար Հովանիսյանի, երգում են մեր երգիչները։
Եկող տարի 2017 թվականին Կարեն Դեմիրճանի ծննդյան 85-րդ տարեդարձն է։ Անտարակույս մեր երկիրը մեծ շուքով կնշի այդ իրադարձությունը՝ ի Հայաստան եւ ի սփյուռս աշխարհի։ Սիրելի բարեկամներ, մեր ժողովուրդը իր բազմադարյա պատմության ընթացքում շատ առաջնորդներ է ունեցել եւ ի նշան հավերժական երախտագիտության նրանցից ամենաարժանավորներին պսակել խոսում պատվանուններով։ Արտաշես առաջին արքային անվանել է Արտաշես բարեպաշտ, Տիգրան երկրորդին Տիգրան Մեծ, Բագրատունյաց Աշոտ երկրորդ արքային Աշոտ Երկաթ, Կիլիկիայի Հայոց թագավոր Լևոն երկրորդին Լևոն Մեծագործ։ Եվ ահա 20-րդ դար Կարեն Դեմիրճյան։ Մեր ժողովուրդը մեծագույն սիրով ու հարգանքով նրան կնքեց Կարեն Շինարար անունով, որպես հայրենաշեն ղեկավարի, մարդու, ում համար երկրի շահն առաջին տեղում է, ում համար նորակառույց շենքն ու ճարտարապետական համալիրը ոչ թե սոսկ իր ժամանակի հավերժացումներն էին,
այլև ապագա դարերի վկաներն ու սերունդների հարատևման ապրող հուշակոթողները։ Իր ժամանակաշրջանի պաշտոնական գաղափարախոսությունն ու հսկա պետության ներուժը այս պայծառ մարդու համար միջոց էին շենացնելու ու ծաղկեցնելու իր հայրենիքը։ Չարագործը կտրեց նրա կյանքի թելը, բայց չկարողացավ և չէր կարող կտրել այն մեծ ժամանակի թելը, որ կապում էր այդ մեծ մարդուն իր փառավոր նախնիներին և ապագա սերունդներին։ Կարեն Դեմիրճյանն այն բացառիկ առաջնորդներից էր, որը լավ էր գիտակցում իր առաքելությունը և երբեք չմնաց իր ժամանակի կարծր ու դաժան խոչընդոտների գերին, այլ քայլ առ քայլ քարը քարին դնելով ու բարձրացնելով իր հայրենիքը, ժողովրդի անվրեպ որոշմամբ կերտեց իր մեծ անունը, Կարեն Շինարար։ Անուն, որ եղել է կա ու հավերժ արձագանքվելու է դարերում, անուն, որ հավերժացել է որպես երկրին սատարող, երկիր շենացնող գործիչ։ Եվ պատահական չէ, որ ժամանակին Գարեգին առաջին կաթողիկոսը նրան դիմել է այս բառերով. Դուք ձեր հայրենասիրությունն արտահայտել եք ձեր հայրենաշինությամբ։ Սելի բարեկամներ, մեկ հաղորդման սահմաններում իհարկե անհնար է ներկայացնել նրապես մեծ անհատականության ամբողջ վեհությունը։ Սա մի համեստ փորձ էր ընդամենը մոտենալու նրան։ Եթերում երգերքոցն էր նվիրված Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, խորհրդային Հայաստանի նշանավոր ղեկավար, տաղանդավոր պետական գործիչ Կարեն Դեմիրճյանի պայծառ հիշատակին նրա սիրած երգերով, «Փառք նրա անվանն ու գործին», «Կեցցե Հայաստանը»։